Ի համագործակցություն այս հետ իրականացվելու է նոր ավելի բարձր ձևաչափով, քանզի այսօր մենք ստորագրելու ենք երկկողմ ուշագրեր Ռուսաստանի Դաշնության, նաև Բելարուսի հնչական կոմիտեների նախագահների հետ։ Այդ ուշագրերը կնպաստեն, որ մեր համագործակցությունը կթելափոխի մի նոր ավելի սերտ դուր և մեր աշխատակիցները, օգտագործելով ուշագրերի դրույթները, ամեն օր ավելի օպերատիվ լուծումներ կտան բոլոր առաջեկած հարցերին։ Բնականաբար այդ ամենը կխորացնի մեր համագործակցությունը և տարածաշրջանում յուրահատուկ իրավական դաշտ կստեղծվի հանցագործությունների դեմ պայքարի բնագավառում, ինչը մենք ամեն օր անում ենք իրականացնելով քրական գործերով ու միջտատական վարույթ։ Так, глупые люди, какие-то. Вот так, наверное.